Hanen hör, je wort voe fok funster po, amen. Uremek, boloras gidek, vor wachwanitz metz bachkenes, xum, esor parik entanes. Eves, miak, tarinere, vor es tarvas kasbitz metz bachki masinem, matatze. Ev mi, jesra hangum eka, ureme, երկու բաղկացուցիչ բան ունի մեծ բաղկը, առաջինը, որ Քրիստոսին ճանաչողները դարձի գան, խաղաղություն, փրկություն, ողորմություն գտնեն իրենց Աստծու հետ, որպեսի Տերը Աստված սկսի ողորմություն անել մարդկանց, ներել նրանց մեղքերը, հաշտեցնել Աստծու հետ Հիսուս Քրիստոսի միջոցով. Երկրորդ, մեր հիմնական բնապանը ես տարի պիտի լինի, որպեսի մշակված հավասարակշիր մի կյանք ունենան Քրիստոս Հիսուսով։ Ես ուզում եմ մի քանի րոպե սրա վրա կանգառնել, այսօր պիտի խոսենք Տրնտեսի տառընթառաջի մասին։ Շատ եմ ուզում, որ մեզնից ամեն մեկի կյանքը մշակված կյանք լինի, ինչ եմ ուզում ես ասեմ, փոքր ժամանակվանից մինչև տարիքոտ հասակը, մեր երեխեքի միտումը, ձգտումը, նրանց նպատակասլաց ուղորդվածությունը, շարժումը պիտի լինի, օրեոր տարետարի ամիս է ամիս մշակել իրենց կյանքը, և ես բանի մեջ ես ինքս, և մենք բոլորս շատ թերացած ենք, օրինակ մենք Աստվածաշունչը, տեսեք Աստված ինչ զորություններ ա տվել մեզ, ինչ հսկա զորություն, մեզ իրախոսքն ա տվել, Աստվածաշունչը բեր է տվել ա մեր ձեռքը, ինչ լեզվով ես ուզում, իտալերեն, ռուսերեն, հունգարերեն, 2000 լեզվով թարգմանը բերել մարդկանց տվելը, ասում ես սա է իմ կամքը, ես կամքովս շարժվեք, փոխվեք, երկրորդ Աստված մեզ Սուրբ Պատարագն ա տվել, մեծագույն օրհնությունը, որ գիտեք չորեքշաբթի վարագույրը պիտի բացվի, մեզ դարձյալ հաղորդություն պիտի տան, չէ, և ես Աստված իր մարմինն ու արյունն ա տալի մեզ ուտելու, Աստված Քրիստոսով գալիս ա մեր կյանքի մի մասը դառնալու, մեզ զորություն տալու, որպեսի մենք շտկվենք, կոկիկ, ներդաշնակ, մշակված կյանք ունենանք Քրիստոս Հիսուսով։ Մի քանի օրեր մտածում էի մեր երեխեքի մասին, որ շատ փոքր են մեր թոռները, և ես տեսնում եմ, երեխեքին վատ չենք պահում, էլի լավ ենք պահում, մեր կարեցածից ավելն ենք անում, բայց ես երեխեքը պարտականության զգացում չունեն, մենք իրենց միշտ ասում ենք, եսի լավ է, ենի վատ է, ես է, են ասես բաներ ենք ասում, բայց ես երեխեն իրավունքներ շատ ունի տան մեջ, զուրկա պարտականության զգացումից, ես հիշում եմ մեծ տղայի, ինձ ասում էին, տեղաշորի, ինչ ա դրա, ծածկոցի վրա մի պարկի, գալի ու պարկում էի, գիտես կա էի պարկում, ոտև ինձ ասում էին մի պարկի, իմ կյանքը մշակված մի կյանք չեր, աններդաշնակ կյանք էր Աստվածային տեսանկյունից, ինքը չեր կարողանում զարգանար, ես իմ հակառակվելու բանով չեի նպաստում իմ կյանքի, ընդհանրապես կենցաղի, կենցաղային դրսևորումների զարգացմանը, և ես առիթով ես շատ մեծ մաղթանք ունեմ, որ ամեն մեկս դնի իր կյանքը քննի, ես մեծ պահքի ժամանակ քննություն անցկացնի, անկեղծ օրեն քննենք մեր թերությունները հայտնաբերենք և աշխատենք դրանք վերացնելու ուղղությամբ, մենք ինքներս սկսենք մեր անձնական կյանքը մշակված մի կյանք ապրելու։ Մի հատ մարդ էր եկե մեր տուն, ասմա ձերոնցից հեչ մարդ կա, որ դարձի է եկե սկսելա
չխմել, չծխել, հետո որոշել է, որ մեն մեր քուրոջ նման քյավարցես է, ես խմելը թարգել եմ, հիշում եք, հա, առավոտ մեր բաժակ, իրիկուն մեր բաժակ խմում է, ասեցի, ա, տենց մարդիկ կան, որ վատ սովորություններ են ունեցել, քցել են, հետո գնացել բռնել են, ասեց, մի հատ խորամանկ ինձ հարց տվեց, ասեց, ինչ ես մտածում, ինչից է, ես մտածեցի մինչև հիմա, եթե որևէ մեկը այդ հարցի պատասխանը կունենա, ես շատ կուզեմ լսեմ, որտեվ պատճառները բազմ են, պատճառների հիմնականը սա է, որ միտում նպատակամղվածություն, մեր կյանքը քանի կարող ենք լավացնել չկա, որտեվ եթե այդ միտումը, ձգտումը շարժը լինի մեր կյանքը շտկելու, բարեփոխելու, մենք շուտ ուշ կապաշխարենք, կզղջանք մեր արածի համար, դարձի կգանք, Աստծուն կմոտենանք, կխնդրենք իր առաջնորդությունը և ես հարցերը լուծում կստանան։ Այսօր ուզում ենք խոսենք այս տյառընդառաջի մասին։ Սա շատ մեծ կարևոր մի դեպք էր, կամ իրադարձություն էր ամբողջ աշխարհի կյանքում։ Առաջինը, ասում է, երբ նրա մաքրության օրերը լրացան։ Մաքրության օրերը սա ծիսական մաքրության մասին էր։ Առաջինը 7 օր էր երեխայի համար, որ ինքը ծիսականորեն անմաքուր էր, և 33 օր մամայի մաքրության համար, և սրա համար այսօր մեր եկեղեցի, գիտեք, 40-ը տանում ենք եկեղեցում, մեր տան մեջ ընդունված է, որ հենց այդ օրն էլ մկրտում ենք, շուտ չենք մկրտում, չգիտեմ, խի, տենց է ստացվել, մեր խասյատ նաև եկեղեցին այս բանը շատ է սիրում, որ 8 օրական մկրտեն, բայց երբեմն տենց հարմար չի լինում, որ ցուրտ է, մուրտ է, սպասում ենք 40-ին, բայց հարցը սա էր, որ այս մաքրության օրերն էին լրանում, ուզում եմ այստեղը մի հատ իրար հետ կարդանք, մի հատ մազալու բան ձեզ ասեմ, անցյալ օրը մտածեցի Հիսուսի անունի մասին, հիշում եք 8-րդ օրը Հիսուսին թլպատեցին, կոչեցին Հիսուս, չէ, հա, շատ քիչ ավետանում, որ իրան Հիսուս են ասում, հազվագյուտ տեղեր կարանք մատների վրա հաշվենք, Հիսուս, Դավթի որդի, չէ, իսկույն տիտխոսն են ասում, իրա տիտխոսը ավելի մեծ էր, քան Հիսուս բառը, ինչի համար, գիտեք, ճիշտ է, Հիսուս նշանակում էր փրկիչ, բայց Հիսուսը տարածված անուն էր հրյաների մեջ, և միշտ հիշում էին, Տեր էին ասում, չէ, տիտխոսը, իրա տիտխոսը, բունկոչումը, և ասում էին Դավթի որդի, մարդու որդի, Աստծո որդի, հա, ինքն էլ իրա մասին քիչ է, որ ասում է, ես Հիսուսս, երբ որ առաքելական ուղերձների մեջ ենք նայում, ընդեղ ավելի շատ ընդգծված է Հիսուս Քրիստոսը, իրա պաշտոնը, օծյալը, Տերը, Մեսիան, ուրեմն հետաքրքիր էր, Մովսեսի օրենքի համեմատ, երբ նրանց մաքրության օրերը լրացան, Երուսաղեմ տարան նրան Տիրոջ առջև հանելու, ուրեմն ամեն երեխա պետք չէր տանեին Երուսաղեմ, հապա մենակ անդրանիկներին էին տանում, այն էլ տղա երեխեքին, առաջնեկներին, որ արգանդ էին բացում, սրանց տանում հանում էին Երուսաղեմ, և Երուսաղեմը բարձր մի սարի վրա էր, և այդ բարձրանում էին Երուսաղեմ, այդ որ ասում է մի մարդ Երուսաղեմից երիքով իջավ, գլգլգլգլ իշնում էր, բայց Երուսաղեմ բարձրանում էին, ճանապարհը բարձրություն էր, ինչպես գրված է Աստծո օրենքի մեջ, թե ամեն արու, որ արգանդ կբանա, տիրոջը սուրբը ասվի, տիրոջը օրենքի ասացի պես ընծատալու զույգ տատրակ կամ աղավնու երկու ծակ,
Ես չգիտեմ, Արևմտյան Հայաստանում իհարկե տատրակ եղած կլինի, բայց Սովետական Հայաստանում չեմ ամ տեղյակ եք թե չէ, տատրակ գոյություն չի ունեցել։ Չի եղել։ Ուրեմն, երբ որ Ռուսաստանից ծորեն են բերել, հիմա ես չգիտեմ դիտավորյալ թե չէ, ծորենի վագոնների տախտակները պոկը վառում էին, խորոված էին անում, չէ՞, ճանապարհին։ Մեր հարգարժան սովետական ժողովուրդը, որ ամեն ինչ լիքը ուներ։ Ուրեմն, եթե տախտակա պետք, ինքը պոկում էր վագոնի պատերը։ Եվ այդ տատրակները ռուսական, տենում էին լիքը ծորեն, առատ ծորեն, լցվում էին այդ վագոնները ու գալիս էին Հայաստանում։ Հայաստանում կարծեմ, թե 65-70 թվերից հետո սկսեցին հայտնվել տատրակներ։ Նարեկացին տատրակների համար, որ երկերքոցի մեջ ասում է, իմ սիրեկանի աչքերը տատրակին նման են, կհիշեք երևի տենց բան, ասում է, տատրակը սուրբ թռչուն է, իրա սրբությունը չգիտեմ, հիմա ոնց որ մարդիկ են, երևի անասուններն էլ ուրիշ են, հա, ինչ իմանամ։ Տատրակը, եթե զույգերից մեկը մահանում է, էլ չի զուգավորվում։ Սպասում եմ, ինչև մեռնի։ Բայց ես նարեկացին ասում եմ, որ ես իմաստովը, որ Աստված շատ մեծ տեղատվ է տատրակին, երկերքոցի մեջ Սողոմոնը։ Ուրեմն, ես տատրակներն էլ, այն ժամանակ, երբ որ մենք դարձի եկանք, ես տատրակների գալը, 76-75-76 թվականին մենք համարում էինք Աստծո օրհնություն, որ Աստված ինչ-որ ձևի մեր երկիրը օրհնում է, անիմանալի ձևի, անհասկանալի ձևի, մեր երկրում տատրակ չկա, լիքը եկել լցվել են, Երևանում ամեն հիմա, ամեն թաղում լիքը տատրակ կա։ Ինչ է դա քրքիրը։ Ուրեմն ծտերի բանով, միջոցով դու կարաս տեսնես, որ Աստված օրհնում է։ Այսօր պետք է ուսումնասիրենք մի քանի տեսանկյուն տառընթարաճի հետ կապված։ Եվ ասում ես սրանք, սրանց տարան մաքրության օրերը, որ նրանց լրացավ, տիրոջ արչև հանելու։ Ուրեմն սրանք տանում էին, ասում էին, հեսա Տեր, եկել ենք, ես երեխեն քոննա, մենք ինչ ունենք Աստծուննա, մենք էլ ենք Աստծուննա, բայց սա շատ հետաքրքիր մի արարողություն էր, կոչվում էր նվիրում։ Ես շատ եմ ուզում ձեր մտքերի մեջ, ես մտքերը արմատախիլ անեք, որոշ չար մտքեր, օրինակ մեզ ասում են, երեխեն ինչ է հասկանում, որ դուք մկրտում եք։ Կներեք էլի, բա ինչ է հասկանում, որ ինքը ծնվում է։ Իսկ ինչ է հասկանում, որ ինքը մեռնում է։ Մենակ կրոնը հասկանալու կրոնը, հա։ Ուրիշ բան է։ Մենք կրոնի մեջ, հիշում եք Հոբի գրքի մեջ ինչ է ասում։ Ասում է, ով ասում, ասես խոսքեր է խոսում, ուզում է խորուրդը նսեմացնի։ Մենք հավատում ենք, որ մկրտությունը խորուրդ է, եւ չի կարելի տրամաբանական մեթոդներով խորուրդը նսեմացնել։ Եվ ուրեմն այս երեխեքին, որ մենք նվիրում ենք Աստծուն, բաներ են կատարվում, որ մեր մտքից վեր են, որ վեր է, քան ամենայն միտքս եւ խոսքս, սա կոչվում աննվիրում։ Եվ մենք մեր նվիրումն էլ չենք հասկանում, մենք նվիրում ենք մեզ Աստծուն, և չգիտենք թա ինչ է, մեր մեջ տարօրինակ փոփոխություն է կատարվում, տարօրինակ բաներ են կատարվում, և սա Աստծո փառքն է։ Շատ եմ ուզում, որ մենք մի պահ մտածենք, երբ որ Աստվածաշունչը կարդում ես, անընդհատ գրված է, Հովսեփը վերցնելով մանկանը ու մանկան մորը, ոչ մի տեղ չի գրած, Հովսեփը իր կնոջը առավ գնաց։ Ոս հետաքրքիր բաներ է գրած այս Աստվածաշնչում։ Մի օր ստեղից ես քարոզ եմ լսել, մի հատ մարդ ասեց, «Էս Նոյը լավ բան չի արել»։
Համար սինոյի շոտ պան արե, լսել եք, հիշմեք, ասմ է, որ իչան, աստված ասմա, նոյ, դու դուրս կգաս, հետո կինըդ, հետո երեխաներըդ ու նրանք կանայք, թարս են դուրս գալի, առաջ դուսա գալի նոյը, իրա իրեք երեխեքը, հետո մաման, հետո կանայք, մենք, Ինքան բթացած է մեր զգացումները, մենք Աստծո կարգադրությունը չենք կարողանում մեր կյանքում կատարել։ Ուրեմն, այս Սուրբ ընտանիքը վեր են կենում 40 օրական աղքատ ընտանիքը, ինչ գիտեմ աղքատ են, որտեվ հլը մոգերը չէին եկել նվերներ տալու։ Եթե մոգերը գային նվերներ տային, ամբողջ Երուսաղեմը մաներ գալի Հիսուսին, որ սպաներ, չէ, ուրեմն կսպանեին։ ԿԳԲ-ն աշխատում էր, 62 տեղ ավանդության համաձայն Եգիպտոսում ուզել են բռնեն այդ բանը, Հիսուսին ու սպանել, Հերոդեսը մարդիկ ա գրգում Հիսուսի հետևից, ուրեմն այդ պահին տաճարում չէին բռնի, բայց տաճարից դուրս գալուց կբռնեին։ Մենք այսօր ուզում ենք Ես ընտանիքի շարժը կամ կատարած գործը դիտենք մի ուրիշ տեսանկյունով։ Աստծո օրենքը պահանջում էր, որ նրանք գնան Երուսաղեմ, վեր են կենում ու գնում են։ Եվ որոշակի օր էր, 43-րդ օրը, ոնի հասցնեին տաճարը, տաճարում ելնելու։ Ուրեմն, մարդը ինքը կամ իր ընտանիքը կարան գործ անեն, շարժ անեն, տեղափոխում անեն, երբ որ պահանջում է այդպես Աստծո օրենքը, բայց ուրիշ ձևեր էլ կասեն նկարած, հլը նա ինչ ասում, Երուսաղեմը մի մարդ կար, Երուսաղեմը շատ մարդ կար, ուրեմը հազար Հիսուսի ծննդից հետո 69 թվականին, երբ որ կայսրի զորավարը, հռոմեական կայսրի, մտավ Երուսաղեմ 1,200,000 հրեա սպանեց, որոն շատ մարդիկ են եղել, բայց աստված երբ որ Երուսաղեմը նայում է, շատ քիչ մարդ է տինում, ասման դե մի հատ մարդ կար, միչ հետաքրքիր բան է տինում աստված, նրա անունը Սիմոն էր, ուրեմն աստված երկնքից որ նայում է, հատուկ մարդիկ է ընտրում, իրա գործի համար, դու իմանաս, քեզ աստված քո անունով է ճանաչում, և մեզ երբեմն ասում է, վեր կաց գնա, ու մենք չենք գնում, երբեմն ասում է, վերնգի տեղը մի շարժվի, ու մենք շարժվում ենք, բայց շարժմունք կա, գործեր կա, որոնք ըստ պատասխանատվության, հանձնառությամբ պիտի կատարենք, օրինակ, ես կիրակի օրը պիտի գնամ եկեղեցի, ժամը 3-ին պիտի գամ աղոթաժողով, սա առաջնորդության հարց չի, սա պարտականության հարց է, ուրեմն աստված երկնքից որ նայում էր, տեսնում էր մի մարդ Սիմոն անունով, տեսեք ես մարդու վիճակը, ես Սիմոնը արդար էր և աստվածավաղ, ես Ղուկաս ավետարանիչը, որ գրում է Հիսուսի խոսքերը, պատմում է Սիմոնի մասին, և նկարագրում է Սիմոնի կյանքը, ասում է ժողովուրդ հիշեք, Սիմոնը արդար մարդ էր, այսօր եթե մեր երեխեքից մեկը ասում է մեր դասատուն լավը չի, ասում է ինչ արև, Վալլա ջան, ասում է իմ օրագրում թվանշան չի դնում, դպրոց չի գնում հլը, այսինքն ինք ուզում է, որ իրան ինչ-որ թվանշան տնեն։ Եվ աստված Ղուկասի միջոցով ես Սիմոնի թվանշանը տնեմ, ասում արդար մարդ էր։ Երկրորդ ասում նա աստծո վախը ուներ։ Տեսեք աստվածային առաջնորդության ունենալու ամենահիմնական ձևերից մեկը աստվածավախությունն էր։ Ես ուզում եմ այդ օրինակը շատ եմ բերում, մի օր քույրերից մեկը աղոտքից հետո մոտեցավ, պատմել եմ ձեզ, ասում Համլետ եղբայր, դու ինձ խորհուրդ տու, ինչ անեմ, ինչ աղե, ասեց ես երազում ես, ես տեղը աղոթատեղը չեմ իմացի, երազում ես աստված եկավ ինձ ասեց գնա աղոթաժողով, բայց ես որոշել եմ չգամ, դու ինչ ես ասում,
Ասի քուրիկ ջան, Աստված քեզ բան ասե, դու որոշում ես կայացրել, ես ինչ ասեմ։ Նայեք, ոչ արդարության պահը կա մոտը, ոչ աստվածավախության պահը։ Եթե դու ճիշտ ես ասում, հա, ես ինչ ա քո արածը։ Ես որ սկսեցի հենց քարոզել, իսկույն ինձ կանչեցին նախարարություն, մեր նախարարության, որպեսի իտենց չարանցնանան, բոլոր ինժիներներ էինք անչե, ավակ ինժիներներին, միատ ժողով էր, նստել էինք, ես նախարարի տեղակալ եկավ, սենց ընգերական բան, 45 րոպե ճառասեց, ես սա շուրեկան ինձ են նայն, ասեց, Համլեն, դու ինչ ես ասում, բանա պատմելի դեպք, ասի ինգեր ես ինչան, դու քո ասացին, հավատամ ես, Ես այդ պահին տունը չգիտեի ինքը ինչ ալնելու, ինչ ժողով ալնելու, ինքը կարմրեց, ամաչեց, գիտեք խի, որտեղ Աստծո մասին դեպք էր պատմում։ Մտածեց, ասեց, որ ասեմ, հա, հաջորդը կասի, դու էլ հավատա, որ ասի, չէ, եկ ասեմ, 45 րոպե պատմում ես, սուտը ես ասեմ, այ մարդը, իդքան ստից հնարած բանը, 45 րոպե, բոլոր այդ ինժիներներին, ղեկավարներին դու կանչել ես, ստից բան ես պատմում, այ քեզ նախարարություն։ Ուրեմն, մենք երբեմն այս մարդը կարմրեց, ամաչեց, ժողովը ցրին, էլի չիմացա ինձ խեին կանչեց ժողովին, որտեղ ես ժողովներին չէի գնում։ Ուրեմն, տարօրինակ մարդ էր, հետո սպասում էր Իսրայելի մխիթարությանը, այսօր փաստը, որ մենք Քրիստոսի եկեղեցին ենք, ես և դու, մենք բոլորս ստեղ հավաքված, և մենք առանց մխիթարության ենք, մենք չենք կարողանում Աստծուն ասել, Աստված ջան, ես չէ, Լևոնը, ես չէ, Վարդանը, արդար մարդիկ են, ես չէ, Լևոնը, ես չէ, Վարդանը, աստվածավախ մարդիկ են, մենք չենք կարող այս բաները ասել, ուրեմն մենք որպես Աստծո ժողովուրդ, որպես Աստծո Իսրայել, կարիք ունենք Աստծո մխիթարությանը, և այս մարդը Սիմոնը շատ տարօրինակ մարդ էր, ինքը սպասում էր Աստծո մխիթարությանը, մեր աղոթքը, մեր շարժուձևը, մեր կյանքի մշակումը նենց պիտի լինի, որ մեր կյանքի բոլոր օրերում, մենք սպասենք, Աստված մեզ այցելություն պիտի անի, Աստված մեզ պիտի մխիթարի, Աստված մեծ ծրագիր ու գործ ունի մեր վրա, հա, ասենց ապրենք, հետո Սուրբ Հոգին նրա վրա էր, մարդ կա ասմա Սիմոնը 300 տարեկանա, որ պետք կլնի, Աստված 500 տարի էլ պահած կլնի, ինչ կա, որ մեր մարմարաշեն միատ տատի ունեինք, 102 տարեկան էր, 100 տարի, լավ տարիքա, ապրել էր այդքան, և ջեմային ասմ էր, ջեմա ջան, այդ թուրքը, որ խպել է այդ հրացանի կոթով ես բանիս, ուսիս, ինչև հիմա տեղ ցավը ասմ էր, տարնակ տատի էր, բահի հետ գրկում էր թորը, տանում էր բոստան, որ բոստանը փորի, որ չեր փորում, վատանում էր, հիվանդանում էր, աշխատում էր, միշտ աշխատել է, ես չգիտեմ ինչ բանը 100 տարեկան, հերս, որ մահացավ, ասմ էին տարիքով է, 86 տարեկան էր, բայց 102 տարեկան էր, տարիքը էլի, լավ տարիքը, բայց Սիմոն ծերունին կարող է 200 տարեկան էր, բայց ինքը մշակված մի կյանք ուներ, Աստծո հոգին իր վրա էր, բայց սիրելի եղբայրներ և քույրեր, մենք ոչ թե Աստծո մխիթարությանը, հապա Աստծո զորությանը հաղորդենք, Աստվածային էությանը հաղորդենք, մեր վրա ոչ թե Քրիստոսի հոգին իջածա, հապա Աստծո հոգին մեր ներսնա, ինքը ուզում է, որ մենք իրան օգնության կանչենք, ինքը ուզում է, որ իրանով զորանանք, ինքը ուզում է, որ դևերին սատանայի զորությանը հաղթենք, ինքը ուզում է, որպեսի մենք Աստծո շավիղների մեջ ընթանանք իր օգնությամբ և իր զորությամբ։ Եթե որևէ մեկը
մեզնից հանկարծ ասի, գիտես ասումի, խելքս չի ազդում, աստծո խոսքին հակառակը, ասում է, թե իմ աստծունից պակասած ես, ինչ արա, աղոթք արա, աստված քեզ իմ աստծուն կտա, եթե ասես զորությունս չի հերքում, աստված կասի, բա ես եկել եմ քո մեջը, ինձ կանչի, ասա Հիսուս ջան, արի ես գործը իրար հետ անենք, ինձ օգնի որ անենք, ուրեմն մենք անպատասխան ենք մնալու դատաստանի օրը. Էս Սիմոն Ծերունին հետաքրքիր մարդ էր, նա հայտնություն ուներ, Սուրբ Հոգուց, հլը կարդամ լսի, Սուրբ Հոգին նրան հայտնել էր, թե մահ պիտի չտեսնի, մինչև տիրոջը օծյալը տեսնի, այսինքն Քրիստոսին մինչև տեսնելը չպիտի մահանա, ես դու այդպիսի հայտնություն չունենք, բայց մենք էլ ուրիշ հայտնություն ունենք. Նայեք, Աստված Սիմոնին չի դրել, որ մեզ հակադրի. Ասի, նայի, հա, դուք անհասկացող մարդիկ եք, դուք սենց հայտնություն չունեք, Սիմոնը ուներ. Աստված մեզ Սուրբ Հոգին տվելա, որ ես աշխարհում Աստծո շավիղներով ընթանանք, Աստծո փառքի համեմատ ընթանանք, որ մեր կյանքը կոկիկ դարձնենք, որ մեր կյանքը մշակված դարձնենք, որ ապաշխարության, զղջման, խոստովանության միջոցով մեր կյանքը Աստծոն հաճելի մի կյանք լինի, Տերը թող առաջնորդի։ Բայց Սուրբ Հոգին նրան ասել էր, դու պիտի սաղ մնաս, մինչև տիրոջ օծյալը Քրիստոսը տեսնես։ Ինչքան էր ապրել Սիմոնը, չգիտեմ, ավանդությունն ասում է մինչև 300 տարի։ Աստված որ ուզի 500 էլ կապրացնի, իմ նման մարդուն, որ 65 տարի կյանք հատավե, Սիմոնին 600 տարի էլ կտարի, ինչ եղել որ։ Ուրեմն, այս Սիմոնի մեջ տարօրինակ ուրիշ բան կար, նա հոգիով տաճարը եկավ։ Ես մի այս բանը ուզում եմ շատ քիչ ասեմ, բայց էլի այսօր էլ եմ ուզում ասեմ, հլը փորձեք, փորձեք գնակ Աստված ձեր հետ անելու, նա ինչ խոստում ունի, ահա ամեն օր ես ձեզ հետ եմ, բայց դրանից առաջ ասում եմ գնացեք, հա, ավետանը քարոզեք, ես ամեն օր ձեր հետ եմ։ Երեկ մի հատ մարդ էր եկել, ես ասում եմ դուք Բաքվից, կինը Բաքվի հայեր, դուք Բաքվից ինչ գիտեք, ասում եմ բանը չգիտենք, էլի մի անգամ ենք գնացել, մի քանի հազար թերթիկ ենք բաժանել ադրբեջաներեն, գնացինք այդ մետրոյի կանգառները նայելու, ամենամազալու կայարանը քթանք գրած էր 60 կիլոմետր, ասինք ուրեմն էսի լավ կանգառա, գնանք ընդե աղոթքի, գնացինք ընդե պտույտ տվինք, աղոթք արինք, մի հատ տատի ասեց, այ մարդ, պապի, մոտեցավ, ասեց, կարողա դուք հայեք, բայց ես ձեր ցավը տանեմ, ի՞նչ կլինի, եկեք մեր տուն, գնացինք իրանց տուն, աղոթք արեց, այս կոտորածներից առաջ էր էլի, շատ վրես ազդեց, եվ ես եկանք հետո այդ հակասություն սկսվեց, էլ չկարացինք գնանք, ժողովրդին շատ սիրեցինք, շատ պարզ, միամիտ, լավ ժողովուրդ էին, եկանք մեր տուն, նստինք բան, անցած տարիներ, հա, այդ չեմ ասեցամ, Աստված ջան, դու ասել ես, որ ձեր ոտի կոխած տեղը ձեզ եմ տալու տուր, ասենք ամեն, բայց ինչ հետո մտածինք, այ մարդ, Բաքվի 60 կիլոմետրը մեզի ո՞նց պդի տա, դիտանք ինչ սարքենք, մեր տու մի հատ տղա եք, ա, ֆինլանդացի էր, հետո դրա այդ ժամադրվեցինք, մի օր գնացինք Մոսկվա, խեշն ասեց, Համլետ ջան, ես քեզ հյուրասիրում եմ, լավա գրպանս փող կար, էլի, վերջում ասեց, չեմ ավ ինչ գիրանք, սուպեր, մուպեր, ատենց հասարակ բան էլ, առանց խմիշկի բանի, ես իմ ինչքան փող էին ուզետ, ու մի ասեց, ռեստորանն ա, թանկ, վերջ ասեց, կարող ամ ոտատ փողը, լի ասի, $50 ունեմ, տվեցի, յանի ինքը հիմնականը տվեց, անիմաստ երկու հոգով փող ծախսինք, բայց հետաքրքիր ի՞նչ էր, այս տղեն մի հատ բան պատմեց,
Ասես դու Բաքվում որտեղ գիտես? Ասում եմ ճիշտն ասեմ 60 կիլոմետր է։ Հետ է մետրոյից ինչ եմ բանակը։ Ասես վայ, հա՞, հա՞ ասի։ Ասես մեր Աստվածաշնչի դպրոցը դե 350 ուսանող ունենք։ Դու լսի Աստծուն, թե Աստծո հոգին քեզ ուրա տանում։ Մի օր ես ժեման ասեց, այդ խես տենց անհանգիստ։ Ասի Աստված մեջս դրելա գնանք Բաքու, ես չեմ ուզում գնամ։ Խի, ասի բա որ այդ թուրքերը հանգարծ ավետանը լսեն դարձի գան, թո դարձի չգան էլի, թո տենց Աստված դրանց խփի էլի։ Աստված ասում արի ես էլ եմ գալի իրար հետ գնանք ու վեր կացանք գնացինք։ Եթե դու չգնաս, Աստված քո հետ դուրս չի գալի։ Հենց դու գնում ես, Աստված քո հետ գնում է, Աստված քեզ տանում է։ Ինչ կարալնի, չգիտեմ, կարող ես աղոտ քանեմ, բան չտեսնեմ, բայց ես հավատում եմ, ամեն աղոտք, որ սրտանց են կանում և Աստծո հոգիով ներշնչված, մեծ ազդեցություն ունի, որտև գրված է, արդարի աղոտքը շատ մեծ ազդեցություն ունի, ինչ կլնի, չգիտենք, Այդի մեր գործը չի, այդի Աստծո գործն է։ Ուրեմն, այս Սիմոն անունով այս ծերունին շարժվեց Աստծո հոգի համապատասխան և ինքը տաճարը գնաց։ Ու երբ ծնողները բերին Հիսուս մանուկը, որպեսի օրենքի սովորությամբ պես անեն նրա համար, ինքն էլ նրան իր գիրկը առավ։ Հիմա դու պատկերացրա մամայի վիճակը, Աստվածամոր վիճակը, հլ մի հատ մտածի, Աստված է տերեխուն իրան է տվել, 40 օրական, մի հատ տղա եկել է, բիձամարդ, ասել է տերեխուն տուր ինձ։ Մարիամը, Աստվածամայրը, գիտի, որ Աստված իրան նշանակել է այս երեխու խնամակալ, Հովսեփին էլ միլիցու նման, գեներալի նման դրել է, որ հսկի, չէ, տենց է, չէ։ Ու մի հատ ինչ որ բիձամարդ, ասենք, թե 300 տարեկան, այդ երեխուն հլ տուր, դժվար է տալը, բայց մի հատ հետաքրքիր բան կա, բայց Սիմոն ծերունու վրա Աստծո հոգին էր, հա, բա Մարիամի վրա ինչ էր, այդ նույն հոգին, որ Սիմոնին ասում էր ինչ անի, հա, այդ նույն հոգին Աստվածամոր մեջ հաճություն էր դրել։ Տեսնում եք, իրար հետ հեշ կապ չունեն, եկեք մի հատ խելացի մտածենք, ոչ հասարակ հեռախոսը, ոչ էլ բջջային, զանգեր, բա գնում եմ, հա, դու էլ շուտ արի, դսպան չի եղե, Աստծո հոգին ժամադրելա, թող հետ արարողությունը կես ժամ տևեր, 10 րոպե, 15, ես ոնց եղավ ընդեղ եղան, բայց ես Սիմոն ծերունին շատ հետաքրքիր մի բան անում, Ասմանա մանկանը իր գիրկը առավ, գրգեց ու կպցրեց սրտին, ինչ ասում, օրհնեց ասման, գել կարդամ չասեք հնարում եմ, օրհնեց Աստծուն ու ասեց, հիմա ով տեր արձակի կուցարատ խաղաղությունով կու խոսքի համեմատ,